Այս սիրուն նարցիզներով եմ ուզում բացեմ, վլոգը սկսեմ։ Տեսակ այգում էլ ինչքան շատ կային։ Ես սխալ էի հասկացել, մեր սիրելի Կարինեն գրել էր տան ծաղիկներն են թունավոր, որ երկար մնում են, այդպես չեն թորոմում, իսկ ես ասել էի նարցիզները, Կարինե ջան, կներես, սխալ էի հասկացել, նարցիզները թունավոր չեն։ Տան ծաղիկները դրա համար էլ այդքան երկար մնում են, ով գիտի ինչ են անում, ինչ են քսում, ինչ են սրսկում։ Օր-օր այսպես ակնհայտ բողբոջները մեծանում են։ Քսենյան էստեղ խառնել է իրար։ Համ էստեղ է փորել, դե սովորա չէ իր հոտին։ Վարդը դեռ ոչ մի բան չի զգացվում, բայց ընդամենը այսօր երրորդ օրն է։ Այս լամպն էլ լույսից ու արևից լիցքավորվում է, իրիկունները սիրուն վառվում է։ Այստեղ էլ այն ծաղիկների սերմերը, որ ցանել էի, տեսեք ինչ է արել։ Հողը լրիվ թափել էր ցած, հիմա էլ թափված է։ Ես գործի չեմ տեսել ինչ է արել, նորաշուտն ասում է, տեսել ես հողը ինչ է արել։ Այս վիճակն է, այստեղ էլ է խառնել իրար, հեսա ոտքերի տեղը։ Քսենյա։ Rechts afslaan, dan links afslaan.
բարլուս ժողովուրդ ջան։ Չորեքշաբթի օրը այսօր տրամվայներն ու ավտոբուսները գործադուլ են անում։ Էլի կապված է այդ թոշակի տարիքի հետ, այդ որ թոշակի տարիքը 67 տարեկանից են սարքում, դրա հետ է կապված, դրա դեմ են բողոքում։ Շատ քիչ տրանսպորտ աշխատում այսօր, տրամվայները օրինակ 10 հատից մի հատն է աշխատելու, ավտոբուսները նույնը։ Հիմա մեքենայով ենք գնում, Աշոտը մեքենայով է տանում ինձ։ Ուրջ։ Ետառնալն էլ էլի կգա մեքենայով կտանի տուն, որովհետև մի քիչ ռիսկային է, պետք է ժամերով կանգնելու, չգիտեմ, դրանց հետո կգա տրանսպորտ թե չէ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեր մեկնաբանությունների համար, մեր վերջին վլոգի տակ շատ ջերմ լավ խոսքեր էիք գրել, շատ շնորհակալ ենք, ոնց որ Աշոտը այդտեղ իր խոսքում ասեց նախորոք, ինքը օրենքները չէր մեկնաբանում, ինքը ասում էր ինչ որ ինքը գիտեր իր ծանոթներից, իր անգերներից, ինչ որ ինքը հստակ գիտեր, այդ էր ասում, որովհետև օրենքները մենք չգիտենք, որ ասենք ընդհանուր նախօրենքը միանշանակ չի, այնքան տարբեր կետեր կան, ամեն մարդունը տարբեր է, այնպես որ մենք ասում ենք մենակ մեր իմացած, ինչ որ մենք հաստատ գիտենք, մեր ծանոթների, ընկերների դեպքում ոնց է այդ էինք ասում։ Այնպես որ ժողովուրդ ջան, այնտեղ պետք չի ջղայնանալ, որ սխալ հայտարարություն ենք անում, մենք սխալ հայտարարություն չենք անում, մենք գիտենք, մենք ասում ենք այն ինչ որ մենք գիտենք։ Ինչ որ կա։ Ինչ որ կա, հա, որովհետև միտիկին ջղայնացել էր, համասում 20 տարի եմ աշխատել ու ցածր էր իր թոշակը, բայց այս մարդը հստակ ասեց, չէ, 40 տարի ու ավել թոշակի պետք է աշխատած լինեն, ստաժ ունենան, որ նորմալ ստանան։ Ու այդ ընդամենը մարդիկ էլ կային ոնց որ բան են անում, չգիտեմ, այդքան էլ իրանց սրտով չէր, ընդամենը ցանկություններ, որ ուզում ենք, որ Հայաստանն էլ լինի Եվրամիության մեջ, որ մեր հայ թոշակառուներն էլ բարձր թոշակ ստանան։ Այնպես որ ժողովուրդ ջան, այստեղ այդպես չի, որ մենք քեֆերի մեջ ենք կամ բան, ընդհակառակ այստեղ մենք ռոբոտի նման աշխատում ենք, քեֆերի ժամանակ հետ չունենք, քեֆերի մեջ Հայաստանում էին, ոնց տեսնում ենք, անգամ պատերազմի ժամանակ սրճարաններում լիքը մարդիկ նստած, երաժշտությունը միացրած, քեֆերի մեջ էին, ու ոնց որ Հայաստանում են մարդիկ կարողանում ծախսել ու բան անել, այսպես քեֆեր անել, իրար անակնկալներ անել, չգիտես ինչեր անել, ինչ որ մենք տեսնում ենք, էլի Instagram-ով, բանով, այստեղ մենք չենք կարող, մեզ դա այդպիսի բան մենք չենք կարող, մեզ թույլ տանք այստեղ։ Այստեղ մենք դառը աշխատում ենք ու ապրում ենք։ Այնպես որ սիրելի թոշակառուներ, մեր ցանկությունը մենակ էն է, որ դուք էլ լավ ապրեք։ Բնականաբար այստեղ շատ աշխատում ենք, որ կարողանանք նորմալ մի քիչ գոնե նորմալ ապրել, այնպես չի որ մենք այստեղ օրինակ ես իմ վլոգները սարքում եմ ու բնականաբար մյուս վլոգերներն էլ այս է ճանապարհը բանա մի քիչ կամերան շարժում է ժողովուրդ ջան տրամվայի գծերի վրայով որ անցնում ենք բնականաբար դրսում ապրող վլոգերները որ ցույց են տալիս մենակ լավն են ցույց տալիս Ոչ են ցույց տա, ոչ են դնելու պատմեն իրանց դժվարությունները, իրանց հոգսերը, իրանց խնդիրները, առանց են էլ Հայաստանում ապրողները կամ ընդհանրապես մարդիկ իրանք ունեն իրանց հոգսերն ու խնդիրները, մենք մեր հոգսերն ու խնդիրները չենք փաթաթելու մյուսների վզին։ Բնականաբար մենք մենակ լավն ենք ուզում ցույց տանք, որ մոտիվացնենք, որ տրամադրությունները լավացնենք, որ փոխենք, որ մարդիկ մի քիչ կտրվեն առօրյա հոգսերից Թե չէ այստեղ որ ասում եք Եվրոպայում քեֆերի մեջ ենք, ուրախությունների, այդ որ գնում մարզվում ենք քեֆ ուրախությունը, դա է, այդտեղ Հայաստանում էլ կա, Երևանում էլ կա դրսերում դրած, օրինակ Մալաթիայում կար, եթե չեն ջարդել, այդտեղ էլ կարա գնաք դրսում մարզվեք, քեֆ ուրախությունը դա է, ժողովուրդ ջան։ Միտիկին շատ չղայնացել էր դրանից, դրա համար եմ հիմա ասում։ Ու ոչ էլ սարքերով մարզվեք, կարա գնաք ընդամենը քայլեք, դա էր քեֆ ուրախությունը։ Ինքան հետաքրքիր է, էլի մեկ-մեկ մարդիկ, ասենք, մեզ բան կգրեն, որ չգիտես էլի։
ոնց արձագանք ես ամեն դեպքում հիմա չգիտեմ ամեն մարդ իր խնդիրներն ունի անիմա ես գնում եմ գործի ամենակիչը ժամ ու կես գնում եմ ամենակիչը որ 6 ժամ աշխատեմ 6 ժամ ոտքի վրա եմ ու գործի ընթացքում մենակ ես ամենակիչը 10-ից 12 կիլոմետր եմ քայլում ամենակիչն եմ ասում 12 կիլոմետր քայլում եմ ու նորից ժամ ու կես ամենակիչը ծախսում եմ որ ետ գնամ տուն հասնեմ ու հոգնածությունից չեմ կարողանում քնել Over 200 meter sla rechtsaf de Այդ որ oprit op naar ասենք het ես Keizerviaduct, էսպես de Vlaamse սիրուն kaai. ժպտալով որովհետև ես բնույթով այդպես եմ որ մարդկանց հետ խոսում եմ ժպտում եմ որ ես այսպես վլոգներ եմ վարում ոմանք մտածում են որ բանա էլի վա ես ինչ ուրախությունների մեջ ենք չէ ժողովուրդ ջան ուրախությունների մեջ չենք Եվրոպայում ապրողները այնքան դժվարությունների միջով են անցել ու հիմա էլ շատ դժվարությամբ մարդիկ էլի կարողանում են ստեղծել ուղղակի տարբերություն Հայաստանի Այնտեղ էլ ենք տանջվում, բայց չենք կարողանում ծայրին հասցնենք, այստեղ տանջվում ենք, կարողանում ենք մի քիչ մարդավարի ապրենք, այդ է տարբերությունը։ Ու ամենակարևորը այստեղ Sla rechtsaf de oprit op naar het Keizerviaduct. միացրածայինի չասնեմ ու ամենակարևորը որ Եվրոպայում հենց մեր համար շատ կարևոր է հենց օրենքներն են ոչ թե որ մենք լավ ենք ապրում, ֆինանսապես շատ լավ ենք եւ այլ օրենքները որ գիտենք օրենքով մենք պաշտպանված ենք այ դա է մեր համար կարևորը այդ ինչ որ Հայաստանում կար մենք Հայաստանում շատ բաների միջով ենք անցել շատ այն որ ասում արդեն այստեղներս հասած ստիպված ենք դուրս եկել Հայաստանից այնպես որ ուզում ենք որ մեր կյանքի չգիտեմ մնացած տարիները մի քիչ գոնե օրինապահ երկրում ապրենք, մի քիչ հանգիստ ապրենք այդ առումով, այդ անարդարություն բանը չլինի, այո, առանց ներվերը քայքայելու, որովհետև այն որ ստացվում է քանի տասնյակ տարի, այսպես ոնց որ բռունցքով բզի ծայրին խփեինք, այսինքն ոչ մի բան չէր փոխվում, ոչ մի բանի չենք կարողանում հասնենք շատերը մեր նման այդպես զզված թողեցին դուրս եկան ամեն ինչ տուն ու տեղ ծախեցին դուրս եկան հիմա էլ որ ասում են եկեք բան արեք եկանք որտեղ ապրենք տուն կտրամադրեք չէ ով պիտի տրամադրի մեզ տուն ամեն մեկն էլ ուզում է Հայաստանում տուն ունենա կարողանա գա ապրի բայց որտեղից այնքան ճարահատված ժողովրդին սարքեցին փախստական ամբողջ աշխարհով մեկ հիմա էլ այնքան բան է էլի որ տեղից ասենք Հայաստանից ասում են չգնայք գնացել եք դրսից ձեր ուրախություններն եք ցույց տալիս Ժողովուրդ ջան, ամեն բան չգիտեք ոնց է դրսում, մենք էլ ամեն բան չենք ասում, էլի եմ ասում, ամեն բան հոչես տնի, այսպես վլոգով ասես, բայց դրսի ապրողները ինձ լավ հասկանում են։ Այնպես որ սիրելիներս, չգիտեմ, կարող է մի քիչ բողոքական եղավ էս իմ խոսքը, բայց ամեն դեպքում ուզում եի արձագանքեի, որովհետև որ գրում եք մի քիչ մտածեք, որ ամեն մարդ իր կյանքը դասավորում է, ամեն մարդ շատ որոշ քայլերի դիմում է, արդեն ստիպված է որոշ քայլերի դիմում, որովհետև համբերությունն էլ չափ ու սահման ունի, ասենք ինչքան կարաս, տեսպես կյանքդ անցնում է ու ինչքան պայքարում ես բանի չես ասնում, արդեն ասում ես հա, վերջը ես էլ պետք է մի քիչ ապրեմ, թե չապրեմ։ Այնպես որ ժողովուրդ ջան, չգիտեմ, թող ամեն մարդ իր տեղում ուղղակի լավ լինի, Հայաստանում լինի, թե օտարափերում դժվար է։ Այնպես որ ժողովուրդ ջան, երբ որ ընդհանրապես մարդուն այսպես տենում եք հեշտությամբ քննադատում եք, նախ այդ մարդու ճանապարհը պետք է դուք իմանաք, անցնեք այդ ճանապարհով, այդպես ճիշտ չի էլի, որ մարդուն բան անես, էլի, այսպես մեղադրես, քննադատես կամ բան անես, դու ինչ գիտես այդ մարդը ինչ ճանապարհ է անցել։ Քանի որ հիմա գործի եմ գնալու չեմ հասցնի շատ այսպես նկարեմ, գուցե գործից դուրս կամ նոր նկարեմ, չգիտեմ կնայեմ արդեն հոգնածությանս աստիճանին։ Կարնե ջան, շատ սիրելի Կարնե, գրում եք Բելգիայում եք ապրում ու ոչ մի ֆինանսական եկամուտ անձամբ դուք չունեք, բայց իմ կարծիքով դուք այսքան երկար էլ այստեղ ապրում եք, անպայման պետքա, եթե ինչ-որ հիվանդություն էլ կար, գոնե ինչ-որ տեղից պետքա ինչ-որ բան դուք ստանայիք։ Ես ես խորհուրդ եմ տալիս
գրել էի, չգիտեմ կարդացել եք թե չէ, ես ձեզ խորհուրդ կտամ անպայման գնացեք ձեր այդ գյուղաքաղաքը, այդտեղի քաղաքապետարանը ու կամ ձեր OCMV-ն գնացեք ու ներկայացրեք ամեն ինչ, խոսում եք չէ հոլանդերեն կամ ֆրանսերեն, չգիտեմ։ Այնքան բան փողոցներով ենք անցնում, որ չեմ կարողանում մենակ ես անդադ ուշադրություն սաճու ձախ եմ անում։ Հետներ երթևեկությունը շատ բան է, չորեքշաբթի աշակերտները դուրս են եկել լիքնեն փողոցները։ Բացի դրանից տրանսպորտը լավ չի աշխատում։ Տրանսպորտն էլ դե հա պլյուս այդ Շատ մարտատար ավտոմեքենաներ են։ չկան դրամաշատ են մեքենաները։ Կարնե ջան, անպայման գնացեք կամ ձեր OCMV-ն մի հատ ապսպրա կարեք, կամ ձեր քաղաքապետարանը ներկայացրեք, ձեզ անպայման ինչ-որ բան հասնում է։ Դուք այսքան ժամանակ պետք է ինչ-որ բան ստանայիք, այդ ճիշտ չի, որ ձեզ որևէ թոշական բան չի հասում, այդ ճիշտ չի։ Գնացեք, խնդրում եմ մի հատ ճշտեք, հաստատ ձեզ ինչ-որ նպաստ է հասնում։ Ուզում եմ ցույց տամ ժողովուրդ ջան փողոցները ինչ վիճակ է։ Շնորհակալություն իջասին։ Ժողովուրդ ջան, ուղիղ մի ժամ մեքենայով եկանք, գլուխս արդեն պտտվում է։ Հիմա, բայց մի 5 րոպեից կհասնեմ խանութ։ Մի քիչ թարմոց շնչեմ, այսօր այսպես մի քիչ բան եմ անում, որ մի քիչ ոնց որ բողոքական բան նկարեցի, բայց դե ինձ թվում է հասկացողը հասկացավ ու մեի ասում։ Այսօր իմ համար ասեմ, որ շատ կարևոր օր է։ Այսօրը ես երկրորդ անգամ եմ մայրիկ դարձել ու անչափ ուրախ եմ, անչափ ամեն անգամ եմ ուրախ եղել, որ Աստված էլի մի երեխա է ինձ պարգևել, իմ աղջկա ծննդյան օրն է, հասցրել եմ առավոտ զանգել, շնորհավորել եմ աղջկաս, հիմա էլ դե գնում եմ գործի։ Այդպես ուզում եմ ցույց տամ այստեղ դամպորտով ենք եկել, Բելգիայի ապրողները կարող է իմանան կամ Գենտից նայողները, այստեղ շատ սիրուն է, ուզում եմ ցույց տամ ձեզ։ Երեք մի քանի հատ բան էի վերցրել, այդ մարզվելու համար մի հատ մայկա էի վերցրել, իմ ռազմերն էի վերցրել, բայց ինքան մեծ էր, երևի ձևից էր, հետո ուրիշ սվիտր բան էի վերցրել, հիմա ուզում եմ տանեմ փոխեմ, ժամանակ ունեմ ահագին, եթե հասցնեմ մի հատ էլ կնստեմ մեր ճաշարանում, շուրջ կխմեմ, այստեղ գետին այսպես սալաքարեր են, դրա համար մի քիչ ոնց որ կամերան էլ շատ եմ շարժում։ Ինքան հաճելի է այստեղ ժողովուրդ, ինքան հաճելի է, հենց այս սալաքարերը արդեն հաճելի են։ Այս ամբողջ տարածքը այսպես սալաքարերով է սարքած։ Այս էլ արդեն երկու անգամ է դրան զանգը տալիս են, ջահել տղաներ էին։ Այս մի կիրակի օրն էր երկրորդ անգամն էլ, ջահել տղաներ էին, ասում է բանը, ուզում են ոչ թե փող են հավաքում, այլ այսպես ասած բաժանորդագրություն են անում, որ ամեն ամիս
ինչքան փող ուզենաս, սկսած 10 եվրոից բան անես, մուծես Պաղեստինի երեխաների համար, խմելու ջրի համար, որ այնտեղ ֆիլտրներ են դնում, որ երեխաները մարդիկ խմելու ջուր ունենան։ Ասում եմ կարամ հիմա 10 եվրոից տամ, ասում չէ, այդպես չի աշխատում, էլի պետքա ոնց որ բան ստորագրենք, այնտեղ ամսական մուծենք, ամեն ամիս, բայց երբ էլ ուզենաս կարաս ոնց որ դուրս գաս դրանից, անգես ասես էլ չեմ ուզում։ Ասեցի չէ, ես չեմ կարա այդպես անեմ, ասի կներեք, բայց չեմ կարա։ Ինձ մի քիչ էլ այն հայկական թասիբներ մեջս մտածում եմ, իհարկե բարեգործությունա լավ բան է, որ մարդ այնքան փող ունենա, դա էլ անի, բայց որ անեմ իմ հայերի համար կանեմ, որ կարնամ անեմ, այն իմ հայերի համար կանեմ, երեխաների, մանկատների երեխաների, ինչի չէ, թոշակառուների համար կանեմ։ Ասի չէ, ես չեմ կարա անեմ։ Ասում եմ ոչինչ, ամեն դեպքում շնորհակալություն։ Հաջողություն տղա ջան։ Ասել եմ, չէ, ես իվրոշը վաղուց չեմ մտնում, բայց լավ բաներ կան հո։ Պետք է հատուկ գալ մտնել, բայց թե հիմա հասել եմ արդեն խանութ, հազիվ մտնեմ մեր խանութում իմ գործերն անեմ։ Այս ֆիրման իր խանութում էս մի տարի արդեն ստանում են, դնում են, այսինքն վաճառում են Rita Ora, չգիտեմ ուրիշ տեղերում էլ է ծանոթ կամ բան, թե չէ։ Ես այդքան էլ չեմ հավանում, ճիշտն ասած, բայց դե ինչը մոդա է, շատ են առնում, էլի։ Այս բաճկոններն էլ շատ են առնում, գոտի չունի, բայց չգիտեմ ինձ ձև է լինում հագած, կինը մի րոպե այստեղ ներքևում էլ կա, նայենք 28 եվրո են։ Ինչքան շատ ժիլետներ են այսպես ստացել, իմ համար հաստ են շատ ամառահակնելու, չգիտեմ։ Սրանից մի հատ առատարա, բայց հետո փոշմանեցի, երբ բերեցի 15 եվրո։ Խանութում հանգիստ է, շատ մարդ չկա այսօր, բայց երևի կգամ դեռ։ Իջնեմ ներքև, ուզում եմ Աշոտի համար այդ սպորտային վերևի բան վերցնեմ, վերև առանձին ու բան շալվարը հետը գնամ վերցնեմ։ Երեք որ կասայում էի, հաճախորդը մի հատ սիրուն պայսա կառավ, բայց հա սրանք էին ոնց որ, մի րոպե մի հատ նայեմ։ Այս տիպի մի բան է ինձ պետք, բայց չգիտեմ սևը, թե կրեմագույնը։ Ինչ կարծիք եք, երևի կրեմագույնը, չէ, 12 եվրո է։ Հա, կրեմագույն է, երևի վերցնեմ, ժողովուրդ ջան։ Սրանք չէ, սրանք չարժե։ Մի հատ պետք է, հիմա այս փոքր պայսակներն է շատ մոդա, տարբեր գույները։ Տեսեք, վարդագույնը ջահել աղջիկների համար ինձ սիրուն է։ Այս մեր բաժնում տարել պահել էի, որ չկար, որովհետև այս մեր ռազմերն էր։ Սա վերցնեմ, մի հատ էլ այս գույնի շալվար։ Ուզում
ուզում էի մի հատ այս սրագույնի շալվար վերցնել էլի Աշոտի համար, են էլ այնքան ահավոր վիճակ էր, որ չկարողացա գտնեմ այդ ռազմերը, թողնեմ էլի գործի ժամանակ, հալո, կոլեգաներս են, մենեջերն ու Արմինեն մեր, թողնեմ գործի ժամանակ գտնեմ այդ նույն ռազմերն ու բան անեմ, վաղը կարնեմ ոչինչ։ Մեր հաճախորդները այնպես են խառնում իրար, որ ինչքան էլ ծալում ենք, էլի չեն կարում ապուր պահենք։ Անջատ եմ այստեղ նայում ու ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, աշխատեցի դուրս եկա։ Սպասում եք ինձ։ Տեսակ ցույց տվեցի ձեզ, մեկ կեսօրին ցույց տվեցի, ես սիրուն տեղը, մեկ էլ հիմա։ Շատ գործ կար խանութում, շատ հաճախորդներ չկային, բայց գործը ինչպես միշտ շատ էր։ Վերջացրինք, քանի որ տուն գնալը դժվար էր լինելու տրամվայով, գնացքով, ավտոբուսով, Աշոտը սպասում է։ Գնամ նստեմ հանգիստ տուն գնամ։ Երևի այսօրվա վլոգը այսպես վերջացնեմ, կհանդիպենք, լավ մնացեք, հաջողություն։ Rechts afslaan. Rechts aanhouden, dan links aanhouden. Դելեզը բաց է։ Aankomst bij bestemming aan linkerzijde.